այս պլաստիկը ու պոլիեթիլենը այն ծոպրակները բերել եմ ագրակի, հիմա սրանք կլվանամ, այս շշերն էլ եմ բերել ագրակից, հետո կտանեմ դպրոց և կդնեմ համապատասխան տարաների մեջ, որպեսզի ուղարկենք վերամշակման։ Խնդրեմ, ես արդեն լվացի ես ամբողջը։ Ես մեր պատուժգամբն է, որտեղ ես հավաքել եմ տոնական օրերին հավաքված ամենատարբեր պլաստիկ, պլաստմասե շշերը, ապակե շշեր, յութի տարաները, ինչպես նաև պահոցուի տուփերը։ Կավելացնենք նաև ագարակից բերածը։ Ես դեմ չեմ պլաստիկի օգտագործմանը, քանի որ այն ավելի հեշտացնում է մարդու կյանքը, ես որ դառնա մարդ պիտի ավելի ապրի այնպես, ինչպես իրեն հարմար է, բայց պետք չէ հետո այն նետել ու դրանով կեղտոտել բնությունը, պարզապես պետք է վերամշակել և կրկին օգտագործել այսքանը։